դուք նշեցիք ձեր խոսքում, որ ջանքերը մեկտեղելու եւ հայանպաստ արդյունքների ԵԽԽՎ-ում հասնելու մասին խոսեցիք, այս համատեքստում ինչպես է գնահատում այն հանգամանքը, որ ԵԽԽՎ-ը մեր պատվիրակության ընդդիմադիր անդամները չեն մասնակցում միստին, որովհետեւ դատարանը որոշում է կայացրել, որ օրինակ Արմեն Գևորգյանը չի կարող դուրս գալ երկրից ու մասնակցել միստին։ Ես հիմա մեկնաբանեմ դատարանի որոշումը։ Ես այդ հարցին պատասխան չունեմ, եթե պիտի պատասխանեմ դրական կամ բացական, ես դրական չեմ գնահատում, որ մեր ԵԽԽՎ-ում պարլամենտական, ուրեմն խորհրդարանական պատվիրակությունը հնարավորություն չի ունեցել, չի կարողացել իրանց բոլորի ջանքերը մեկտեղել եւ համատեղ արձագանք ունենալ զեկույցին։ Ես ճիշտ ասած ամենասկզբից ասացի, որ ես քաղաքական մարդ չեմ։ Հիմա գիտեք, ես հիմա ասես մտածում եմ, որ օրինակ իմ պատկերացմամբ կարելի էր հրավիրել նախկին պատգամավորների, ովքեր եղել են ԵԽԽՎ-ում, հա, իրանց հետ քննարկել, հարցնել, թե իրենք ում հետ կարող էին խոսել այդ զեկույցի շուրջ, ում կարող էին լոբինգ անել, եւ դրան գումարած մնացած բոլոր էքսպերտներին, որոնք որ այս դաշտում կան, որոնք կարող էին կարծիք ասել, մի նախադասություն ասել, իրանց անձնական եւ պաշտոնական կապերը օգտագործել, որպեսզի մենք ունենայինք այն արդյունքը, որը որ կարող էինք իրապես միանշանակ ուրեմն գնահատել որպես հայանպաստ։ Ես ուզում եմ մի քանի կետ ուղղակի շատ արագ նշեմ, հա։ Կետերը նշեմ այդ հարցի այլ արձագանք, եթե առիթ լինի, հետո կասեմ։ Օրինակ, շատ ճիշտ նշվեց իմ գործընկերների կողմից իրա միջազգային փաստաթուղթ լինելու կարևորությունը։ Սիրան շատ ճիշտ նշեց, որ դա իրավական ինչ-որ օրենք չի կամ, հա, բայց ինքը քաղաքական փաստաթուղթ է։ Եվ այդ քաղաքական փաստաթղթում, եթե նշվում է, որ տարածքներ, որոնք վերադարձվել են Ադրբեջանի վերահսկողության, հա, ձևակերպումը, մենք ուղարկել էինք դիտարկում զեկույցի հեղինակին, որ դա անընդունելի է, քանի որ դա արդեն պարունակում է քաղաքական եւ միջազգային իրավական գնահատական, հա, ու վաղը մյուս օր, հիմա եթե զեկույցը ընդունվում է, վաղը մյուս օր ինչ որ մարդիկ ասում են, բայց զեկույցը ընդունվել է, ստեղ էլ սենց գրված է, հիմա իրա հետևանքները մենք չգիտենք ոնց է լինելու։ Ես երկու կետ եմ ուզում նշեմ։ Վերադարձված տարածքներ արցախցիների չվերադառնալու, հա, հավանականության մասին, առանց նշելու դրանց պատճառները, հա, այստեղ շատ ճիշտ նշվեց, պիտի նշվեր, չեն կարող վերադառնալ, որտեղ ֆաշիստական, ագրեսորական քաղաքականություն է, մարդիկ իրանց կյանքի երաշխիքը չունեն։ Կամ նշվել էր, որ արցախցի բնակիչներին սպառնացող վտանգը ներկայացվել է որպես բացառապես վերջիների սեփական ընկալում։ Բայց եթե մենք ունենք տարիների ռետորաբարությունը, ու ինչպես շատ ճիշտ նշեցին, հա, այդ ֆաշիստական ու հայտարարել, որ մենք ենք պատերազմը սկսել, մենք սրանք են հարցեր, որոնք որ եթե զեկույցը ունենում է եւ բանաձևը, հա, դրա հիման վրա ունենում է, հետո անել որոշակի գործողություններ, կամ այդքանից հետո նշել, որ ուրեմն միջազգային հանրության ուղված առաջարկը օգնելու, հա, որտեղ որ ավելի շատ առաջարկը ուղված Ադրբեջանին օգնելու եւ Հայաստանի ու Արցախի մասը չկա, չգիտեմ, զեկուցողը երևի մտքում ունեցել է Եվրոմիության տրամադրված աջակցությունը, ասել է հիմա Հայաստանին տվել են, սա էլ է խնդիր, սրանք շատ լուրջ խնդիրներ են, որոնք որ եթե մենք հիմա նայենք, ոնց որ Սիրանուշը նշեց, միջազգային
այս քաղաքական փաստաթղթի տեսակետից մենք կարողա 10 տարի, 15 տարի հետո այս ձևակերպումների հետ խնդիր ունենանք։ Եվ նաև օրինակ արցախցիներին սպառնացող էկոլոգիական ու մարդասիրական ճգնաժամ, հա, որ նշվում է, որ ներկայացվում են սրանք որպես 44-օրյա պատերազմի բնականոն ուրեմն հետևանք, առանց մատնանշելու ճգնաժամը խորացնելու միտված Ադրբեջանի կողմից հատուկ գործողություններ։ Հիմա մենք այս ամեն ինչը, ինչ կարող էր դառնալ շատ ավելի լուրջ քննարկման եւ վերլուծության առարկա, հա, հիմա եթե չեն թողել, որ Արմեն Գևորգյանը գնա, բայց ինքը կարող էր գոնե, ենթադրում եմ, որ ունեցել է ինչ-որ մասնակցություն կամ կարող էր ունենալ, հա, հիմա այդ գնալու հարցը չէ միայն, այդ ամեն ինչը կարելի էր նաեւ անել ստեղից, ու բոլորի, նաև նորից եմ ասում, նաև նախկին, դրանից առաջ ուրիշ պատգամավորների միջոցով, ովքեր որ ունեցել են այդ, մենք շատ լավ գիտենք այդ բոլորը ոնց է տեղի ունենում, հա, եւ անձնական կապեր կան, եւ պաշտոնական կապեր կան, եւ գրելը կա, եւ SMS-ը կա, եւ չգիտեմ, այդ ամեն ինչը այսօր աշխատում է, մենք մտածում ենք, չէ, ջատագովությունը ինչ-որ մի հատ ֆանտաստիկայի ժանրից ինչ-որ մի բան է, որ մենք չենք կարողանալ կամ կարող ենք անել, ոչ, դա սովորական գործողություն է դիմացիտ մարդուն համոզելու քո դիրքորոշման մեջ, հա, եւ մեր բոլորիս ու ստեղ բոլոր նշած մարդկանց ամբողջ աշխատանքը եղել է փաստերի հիման վրա ցույց տալ, որ հավասարության նշան պետք չդրվի։ Ինչ որ չափով հաջողվել է մեր պատվիրակությունը, ես շատ ուրախ եմ եւ շատ շնորհակալ եմ։ Կհաջողվեր, եթե ընդդիմադիրները մասնակցեին, քաղաքական կուսակցությունները թող գնան իրանք իրանց հարցը իրանց մեջ պարզեն։